մեր հոգեւոր դասի հետ աղօթք բարձրացրեցինք անմար կրակի առջեւ։ Հայրենական պատերազմում եւ Արցախեան գոյամարտում զոհուած մեր քաջարի զաւակների եւ Բաքվում պահվող գերեվարուած հայորդիների ու նրանց սիրելիների համար։ Աղօթք բարձրացրեցինք, հայցելով երկնաւորից նաեւ, որ զօրացնի մեր ժողովրդին, դիմագրաւելու իր կեանքի բոլոր դժուարութիւնները, առկայ բոլոր մարտահրաւէրները դիմակայի։